Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Սրբազան հայր քիչանց մեկնարկելու է հունիսի 12-ի դեպքով 16 մեղադրյալի գործով առաջին դատական նիստը։ Նախ այդ ամենի վերաբերյալ ձեզի որոշումը ներկայացված մեղադրանքը և ընդհանրապես այդ օրվա գործողությունների մասին։ Նախ իրենք մեղադրյալ չեն, ապօրինի ձերբակալվածներ են, կալանքի տակ գտնվող հայրենիք ունեցող մարդիկ են, ովքեր շատ քաջ գիտակցում են, թե մենք ինչպիսի իրականության մեջ են գտնվում, և մարդիկ դուրս են եկել պայքարի։ Երկրորդը հունիսի 12-ի մասով, ուրեմն հարյուրավոր մարդիկ կան, որոնք վիրավորվել են նռնակներից, ընդ որում ժամկետանց և արգելված միջոցներից այդ նռնակները զարյա 3 արգելված և ժամկետանց միջոցներ են եղել, որոնք կիրառել են մարդկանց դեմ։ Այսինքն հանցագործությունը իրավական կամ իրավապահ համակարգին է այս պարագային ոստիկանությանը, որոնք ուղիղ հրանգ են ստացել խորհրդարանի ամբիոնից, ների կողմից, որը դեռ մի բան էլ կաշառել է մարդկանց, հրահրելով, ասելով, որ այն ոստիկանները, ովքեր ավելի ջանադիր են եղել, նրանք ուրեմն ավելիով կգնահատվեն։ Հետևաբար եւ դրան գումարած նաեւ այն ծեց ու ջարդը, բիրտ ուժը, որ կիրառել են մարդկանց նկատմամբ, ստորացման բոլոր հանգամանքները, ոչ միայն ծեցելու, ջարդելու, 10 հոգով, ասենք մի հոգու, ընդ որում լրագրողների, ի թիվս որոնց ամենաակնառուն երևացողը մեր Աբրահամն Գասպարյան, երկրորդ պարագան Վազգենը, որի ոտքը ամբողջությամբ վնասված, ջարդված և հիվանդանոցում էր գտնվում, և այդ բիրտ ուժը կիրառելուն զուգընթաց նաև ամենավերջին ստորացնող արտահայտություններն ու հայտարարությունը, որոնք արել են ուղղված մարդկանց ընտանիքներին, ծնողներին, զավակներին և այլն։ Սրբազան հայր, երբ ի վերջո… Զարուհի ջան, ուրեմն այս ամբողջի վրա ոչ թե պետք է այս մարդկանց ինչ-որ ձևով մեղադրանք առաջադրվի և կալանքի տակ մնային, այլ ոստիկանության կատարած գործողությունների նկատմամբ գնահատական պետք է տրվեր, և այդ ոստիկանները պետք է դատարանի առջև կանգնեն։ Բայց հասկանում ենք, չէ՞, որ ոստիկանությունը քաջալերում են, և դա քաղաքական որոշում է, այսինքն իրենց գլուխն է, ամենամեծ գլուխը, ները և իր գործակալները, որ այս գործընթացի մեջ են, և առաջին հերթին ոստիկանները պետք է կանչվեն պատասխանատվության։ Որ դեպքում կկանչվեն պատասխանատվության, երբ, եթե տեսնում ենք, որ անգամ դրսից միջազգային այն կառույցները, այն ներկայացուցիչները, որոնք մինչև 2018-ը պարբերաբար քննադատում էին գործող իշխանություններին անհամաչափ ուժ կիրառելու համար այս և այլ դրվագների համար, այսօր լռում են կամ նաև խրախուսում են, ողջունելով Հայաստան ժողովրդավարության առաջընթացը։ Զարուհի ջան, ուրեմն շատ ճիշտ հարց եք տալիս, որը 2-3 շերտ ունի։ Դուք ինքներդ անձնապես հարց եք ուղել, եթե չեմ սխալվում, Samantha Power-ին, և լսեցիք հարցի պատասխանը։ Խուսափողական, բացարձակ մարդու իրավունքների հետ կապ չունեցող, այլ հստակ կերպով քաղաքական դիրքորոշման։ Հիմա սա մենք պետք է որոշենք իրավական գործընթացը, թե քաղաքական գործընթացը։ Այս մարդիկ ամբողջը տարել են քաղաքական որոշումների տիրույթ, և բնականաբար հրամանը իջեցրել են իրավական կամ իրավապահ համակարգին, ոստիկաններին այս պահին, գործելու ամենավերջին ստոր արարքով, որին մենք բնութագրել ենք ասելով, որ ոստիկաններ, դուք հացը արյունով եք ուտում և տարեք ձեր տներ։ Երկրորդ մասով, մենք իրավական գործընթացներ ենք սկսել այս ուղղությամբ, հայակվե նախաձեռնությունը, միասին ուրեմն շարժումն, միևնույն ժամանակ մեր
իրավական խորհուրդը, իրավաբանական խորհուրդը տարբեր ուղղություններով նաև գործընթացներ է սկսել այս ծիրից ներս։ Ուրիշներ էլ կան, որոնք դարձյալ այս և այլ հարակից հարցերով գործընթացներ են սկսել։ Մենք խափված չենք կարծելու, որ դրանք յուղի պես ընթանալու են, որովհետև մենք չենք ապրում իրավական պետության մեջ, որովհետև մենք ապրում ենք այնպիսի պետության մեջ, որտեղ քաղաքացիների իրավունքները խոսքի ազատության իմաստով, անվտանգության իմաստով ամբողջությամբ ոտնահարված են։ Եվ սակայն այդուհանդերձ մենք այդ գործընթացները առաջ ենք տանելու թե իրավական իմաստով, թե քաղաքական իմաստով, թե առաջիկայի գործընթացները սկսելու հետ կապված և թե նաև դատարաններով։ Մենք ամբողջ ջանքը դնելու ենք թե մեր սիրելի հայրենակիցներին, որոնք հայրենիք ունենալով և այդ մտահոգությամբ դուրս են եկել պայքարի, թե իրենց պաշտպանության իմաստով և թե նաև ոստիկանությանը պատասխանատվության բերելու իմաստով։ Այլ ընտրանք չկա ուղղակի, մենք այս պայքարի ծիրից ներս բոլոր ուղղությունները օգտագործելու ենք։ Սրբազան, դուք խոսեցիք Զարյա 3-ի մասին, որ չթույլատրված միջոց էին կիրառել քաղաքացիների դեմ, չնայած ավելի ուշ առողջապահության նախարարը դա կիրառելիների թվում էր դասել, նշելով, որ կյանքը փոխվում է, իրադարձությունները փոխվում են, բայց այդուհանդերձ մարդու իրավունքների պաշտպանին մինչ այս պահը չեն պարզաբանել, արդյոք Զարյա 3-ը կիրառվել քաղաքացիների դեմ, թե ոչ, անգամ իրավապահ համակարգում և պատկան մարմիններին չեն տեղեկացնում, թե ինչ է կիրառվել ժողովրդի դեմ։ Արդեն փաստը ակնհայտ է, որ կիրառվել է հենց այդ լուսաձայնային միջոցը, նռնակները, Զարյա 3, դրանք բեկորային վնասվածներ են հասցրել 100-ից ավելի մարդու, ցավը այն է, որ մեր սիրելի հայրենակիցները այնքան պատվախնդրություն ունեն, որ շատերը չեն հայտնել այդ մասին նույնիսկ։ Այդուհանդերձ արձանագրված է դա, ովքեր որ հայտնել են, արձանագրված է, մենք ուղղակի տեսել ենք նաև, թե ինչ է տեղ ունեցել։ Հիմա թե հետին թվով ինչ որոշում են կայացել, դա երբեք էլ չի ազդելու այս գործողությունների վրա։ Եթե դրանք արգելված չէին, ինչու է առողջապահության նախարարությունը որոշում, որ դրանք այլևս արգելված չեն։ Հետևաբար տրամաբանությունը նշում է, որ արգելված էին, որոնք նոր որոշում կայացնելու խնդիրը առաջացել։ Բարև ձեզ, ինչպես եք։ Հետևաբար դրանք օրինականացնելու խնդիրը առաջացել չէ։ Այդ քայլը ինքնին հանցագործությունը, որովհետև փորձում են հանցագործությունը պարտակել, բայց այդուհանդերձ այդ հետին թվով կամ այլ թվով որոշումը դեպքերից հետո կայացված որևէ ձևով չի ազդելու այդ գործընթացի վրա կամ այն կիրառման վրա, որը տեղի ունեցել ոստիկանության կողմից։ Ինքնին այդ փաստը նաև պետք է օգտագործվի, որ անօրինական միջոցներ են կիրառել օրենքից դուրս, ժամկետանց և չթույլատրվող։ Սա երկու կետ են։ Երկրորդ պարագան, որ սրանք ուզում են անընդհատ շեշտել, ասելու, որ դա խաղաղ ցույց չէր, ուրեմն ոչ խաղաղ ցույցին ոչ սայլակով երեխաներ են լինում, ոչ կանայք, ոչ էլ մարդիկ, որոնք ուղղակիորեն, այսպես ասած, իրենց տրամաբանության մեջ տրամադրություն չունեն որևէ բան անել, որը խաղացույցի շրջանակից դուրս է։ Կանայք ու երեխաները այդպես են։ Կանայք ու երեխաների ներկայությունը արդեն իրենց պտի հուշի, եթե իրենք չեն տեսել, որ սա խաղաղ անունազանության ցույց է։ Երրորդ պարագան, մենք այդ թեմայով են գործընթացները սկսել, շատ շերտավորված, եւ պտի բերենք ամեն ինչը, քիչ առաջ ասում, թե պետք խափված չեն կարծելու, որ այդ գործընթացները ինչ արդյունք են, բայց այդուհանդերձ այդ գործընթացները պետք է տեղի ունենան եւ սկսեն, որպեսզի ինչ-որ կերպով նաեւ այս մարդկանց պատասխանատվության ենթարկեն։